İran Sineriyev հայերի միջև երկարաժամկետ պատմական կապերը երկու կառավարությունների միջև բարի դրացիական հարաբերություններն արժեքավոր ակտիվներ են, որոնք մեզ թույլ են տալիս բարելավել հետագա հարաբերությունները եւ հենվելով անցյալի վրա մտածել նոր ուղիների մասին։ Հայաստանի հետ մեր ընդհանուր սահմանը երկարության առումով ամենից կարճն է, բայց որակի իմաստով մեր լավագույն սահմաններից մեկն է։ Այն միշտ եղել է բարեկամության եւ խաղաղության սահման։ Երկու երկրները միշտ հնարավորություններ են ընձեռել միմյանց համար ընդհանուր ըմբռնման եւ առաջարկների ուղղորդման Մանդուսի ներքո մեր երկու երկրների հարաբերությունները զարգացել են բազմազան ուղիներով։ Ուրախությամբ պետք է նշեմ, որ երկու երկրների միջև առևտրաշրջանառությունը բազմապատկվել է, հասնում է $1 միլիարդ ծավալի։ Երկու երկրները փոխադարձ շահավետ համաձայնագրեր ունեն ենթակառուցվածքների զարգացման եւ էներգետիկայի ոլորտներում։ Փորձում ենք նաեւ ուսումնասիրել թաքնված ներուժը իշխան երկու երկրների հարաբերությունների։ Կասկած չկա, որ տարածքի կենտրոնակառուցվածքների ամրացումը հաղորդակցության ուղիների բացումը կնպաստի ոչ միայն երկու երկրների միջև հարաբերությունների զարգացմանը տնտեսության առևտրային ոլորտներում, այլև ճանապարհ կհարթի տարածաշրջանային մասնակցության համար։ Մենք հավատում ենք, որ հաղորդակցության միջանցքները Հնդկաստանից մինչև Չաբահար նավահանգիստ Հայաստան ու Սևծով վստահել է ճանապարհ կտրամադրեն դեպի հյուսիս, դեպի Եվրոպա ապրանքների տեղափոխման համար։ Այս ուղու զարգացումը մեր երկրներին կապահովի արտաքին վնասներից։ Այս համատեքստում է, որ կարևորում ենք Հնդկաստանի դերը Չաբահարի նավահանգստի զարգացման գործում, ողջունում ենք հայերի մասնակցությունը դրանում։ Հավատում եմ, որ եթե երկրներն ունենան ավելի շատ հաղորդակցության ուղիներ, ապա նրանք կարող են ավելի մեծ նշանակալի դեր ձեռք բերել միջազգային համակարգում։ Սա նոր ուժի հայեցակարգն է։ Մենք ողջունում ենք այն նոր քայլերը, որոնք Հայաստանի կառավարությունը ձեռնարկել է հանուն խաղաղության ու անվտանգության։ Մենք սատարում ենք Հայաստանի ինքնիշխանությանը եւ տարածքային ամբողջականությանը։ Սատարում ենք տևական եւ կայուն խաղաղությունը տարածաշրջանում։ Վստահ եմ, որ այս օրինակ միջոցառումները կարող են նոր էջ բացել մեր փորձագետների փոխներգործության ասպարեզում։ Կեցե Հայաստանը, կեցե Իրանը։ For our countries. Long live Armenia, long live Iran. Thank you.